Սիրելի հայրենակիցներ, բարև բոլորին։ Այստեղ, ինչպես տեսնում եք, ես պատրաստել եմ խորիզ, նոր բաղադրատոմսով, յուրահատուկ տարբերակով։ Սա մի խորիզ է, որը կհալվի բերանում, կաթա պատրաստելիս, ինչպես նաև կբարձրացնի կաթայի շերտերը, և պատրաստվում է չափազանց արագ։ Եթե կցանկանաք, որպիսի հիսվեմ ձեզ հետ այս խորիզի բաղադրատոմսով ևս, ապա գրում եք մեկնություններում, դնում եք շատ-շատ լայքեր, ինչպես նաև, գրեք, թե դուք ինչպես եք պատրաստում գաթայի խորիզը, որը առատորեն բարձրացնի շերդերը և լինի ավելի լավը, գաթան ավելի լավը դարձնի, ավելի համեղ դարձնի, ինչպես նաև նպաստի շերդերի բարձրացմանը։ Սիրելիներ, այսքանը, ինչ այս պահին կցանկանայիք իսվել ձեզ հետ, եթե այս տեսանյութով կարող եմ ձեզ օգտակար լինել ևս, ապա չեք մոռանում դնել շատ-շատ լայքեր, ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, ապա բաժանորդակրվեք սեղմեք զանգակի կոճակը, որպիսի, երբ տեղադրեմ այս տեսանյութը, առաջինը դուք ստանաք, թե ո՞ն է ճիշտ խորիզի պատրաստման արագ, հեշտ, արդյունավետ տարբերակը։ Մնացեք մեզ հետ։